Զինվորականների դեպքում, տեսեք, հիմնական զինվորական կենսաթոշակը 20,000 դրամ է, որը բազմապատկվում է էլի տարիների հետ։ Մենք դա դարձնում ենք 21,000 եւ ամեն տարվա թիվը 1750-ը դարձնում ենք 2,000։ Հիմա այս թվերը կարող է մեր քաղաքացիին շատ բան չասեն, բայց դա բերելու է նրան, որ զինվորական միջին կենսաթոշակը, որը հիմա 96,300 դրամ է, դառնալու է 105,000 դրամ մոտավորապես։ Ես դրա համար եմ ասում, զինվորականների դեպքում բարձրացումը կարող է մի քիչ ավել լինի, մի քիչ պակաս լինի, բայց օրինակ զինվորական հաշմանդամության դեպքում հիմա թվեր եմ ուզում ասել, օրինակ խորը սահմանափակման դեպքում, որը առաջի կարգն է, բայց զինվորական, հա, հիմա ստանում են 50,600, կստանան 64,600, այսինքն այս դեպքում 14,000 կբարձրանա։ Եվ սա այս բանաձևի շնորհիվ է, կամ ծանր սահմանափակումը, որը երկրորդ կարգն է, այսպես ասած 41,400-ը կդառնա 54,800, ստեղ 13,400 դրամ կավելանա։ Միջի սահմանափակման դեպքում, որը երրորդ կարգն է, համապատասխան 38-ը կդառնա 48, ուղիղ 10,000 կբարձրանա։ Բայց նաև կան կենսաթոշակներ, օրինակ ընտանիքի կերակրող կորցնելու այդ կենսաթոշակները, օրինակ այս դեպքում երկկողմանի ծնողազուրկ երեխաները զինվորականի դեպքում 120-ը կդառնա նույնիսկ 170,000 դրամ, որտեղ բանաձևը այդպես է աշխատում, հա, այսինքն այնտեղ մի բան փոխում ես, ինքը ամբողջությամբ փոխվում է։ Եվ այդպես էլի կան, ասենք 100,000-ը կդառնա 130,000